Ոչնչացված թվացող քաղաքը Նյու Օրլեանը, Քաթրինա ծովամրրիկից գրեթե 1 տասնամյակ անց վերակենդանացել է. 10 years later. 10 տարի հետո մենք հպարտ ենք հանրությանը ներկայացնել պատմության մեջ քաղաքի ամենամեծ վերածնունդը։ Նյու Օրլեանը այժմ երիտասարդ քաղաք է, պատճառը մասամբ այն է, որ քաղաքը հրապուրում է երիտասարդներին իր մշակույթով, երաժշտությամբ եւ խոհանոցով։ Մենք քաղաքում ունենք 500-ից ավելի ռեստորաններ, կան նախկինում։ Նյու Օրլեանը փոփոխության է ենթարկվել նաև շատ այլ բնակավարներում։ Բարելավվել են քաղաքի կառուցվածքը եւ դպրոցները, իսկ բնակչությունը այժմ փոքր է, բայց շատ բազմազան։ Քաղաքում այժմ ավելի քիչ ծևամորթներ են բնակվում։ Լատինամերիկյան ցակումով մեծաթիվ մարդիկ Քաթրինայի աղետից հետո ժամանեցին քաղաք շինարարական աշխատանքներ կատարելու նպատակով, ու այստեղ հաստատեցին մշտական բնակություն։ Բազում կամավորներ տեղափոխվեցին քաղաք փոթորկի ստուժածներին օգնություն ցուցաբերելու նպատակով, եւ արդյունքում նրանք նույնպես բնակություն հաստատեցին Նյու Օրլեանում։ Բնակչության հաշվարկի կենտրոնի տնօրեն Ալիսեն Փլայերի կարծիքով բնակչության կազմի փոփոխությունը ազդեցություն չի ունենա Նյու Օրլեանի մշակութային կյանքի վրա։ Քաթրինա ծովամրրիկից հետո քաղաքը չի վերածվել Դիսնեյլենդի կամ Լիովին կերպարանափոխվել, այն շարունակում է մնալ մեր սիրելի Նյու Օրլեանը։ Քաղաքային իշխանությունների խնդիրը այս փոփոխություններն ի նպաստ բազմաբնույթ ազգաբնակչությանը ծառայեցնելն է։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։